Հակայական այս ակցիան ըստ էության շարունակությունն էր այն բանի, որ արդեն երկար ժամանակ Ադրբեջանը Ղարաբաղի մի շարք գյուղերի բնակիչներին բարձրախոսներով հայերեն եւ ռուսերեն կոչ էր անում լքել իրենց գյուղերը, հակառակ դեպքում սպառնալով նրանց ուժով դուրս մղել այնտեղից։ Այս հայտարարությունները զուգորդվում էին գիշերային ժամերին լուսահարձակներով այդ գյուղերի բնակիչների տները լուսավորելով եւ բարձրախոսներով մուսուլմանական աղոթքի հրավեր ազան միացնելով։ Սա ոչ այլ ինչ է, քան կրոնական ահաբեկչության դրսևորում եւ մյուս կողմից իսլամի վարկաբեկում։ Բայց Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի պատասխանատվության գոտում գտնվող փառող գյուղ ներխուժելու պատմությունը իցույց դրեց, որ Ադրբեջանը չի պատրաստվում բավարարվել հոգեբանական ահաբեկչությամբ եւ զինված ահաբեկչության միջոցով Արցախի հայաթափումը նրա հիմնական եւ առանցքային խնդիրներից է։ Այստեղ իհարկե հարցեր են առաջանում նաեւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախմբի գործունեության հետ կապված։ Բայց այս պահին կարևոր ենք համարում, որ Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախումբը միջոցներ ձեռնարկի իր պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումները դուրս բերելու համար։ Սա բացարձակ անհրաժեշտություն է եւ լրջագույն փորձություն Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղապահ առաքելության համար։ Իդեպ, այստեղ ուզում եմ զեղում անել տեքստից եւ ասեմ որ տարակուսանքի տեղիք է տալիս նաեւ այն փաստը, որ երեք Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Զորախումբը չի թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Արցախ։ Ինչու է տարակուսանքի տեղիք տալիս, որովհետեւ այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության այն դրույթին, որ Լաչինի միջանցքը հենց դրա համար է նախատեսված, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը։ Եվ իդեպ ուզում եմ ասեմ, որ միջանցքում որևէ կարգի ստուգման գործառույթ նախատեսված չի, առավել եւս ազգային ժողովի պատգամավորների շարժը արգելելու կամ արգելափակելու, որովհետեւ հենց դա դրա համար է, որ ապահովի կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև եւ ասվածին կարող ենք այս նրբությունը նույնպես հավելացնել։ Շարունակելով Ադրբեջանի վարած ռասիստական քաղաքականության թեման, ընդգծեմ, որ դրա կարևորագույն ապացույցներից մեկը հայկական եկեղեցիների վրայից հայկական արձանագրությունները վերացնելու աշխատանքային խմբի ձևավորումն է Ադրբեջանի մշակույթի նախարարությունը։ Այս բոլոր փաստերը մենք մանրամասնորեն պիտի օգտագործենք արդարադատության միջազգային դատարանում։ Այդ փաստերը պիտի դարձնենք Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության էֆեկտիվ մեխանիզմների գործարկման անհրաժեշտության հիմնավորում։ Եվ իհարկե այս փաստերը պիտի օգտագործենք խաղաղության բանակցություններում մեր դիրքորոշումները հիմնավորելու և դրանց միջազգային լեգիտիմությունը ապահովելու համար։